Շնորհակալություն պարոն Պապիկյան նախագծի համար։ Իրականում կարևոր նախագիծ է եւ կարևոր բարեփոխում է ու քայլ առ քայլ մենք նման բարեփոխումներով այո մեր բանակը կվերափոխենք ավելի լավ բանակի, բայց պարոն Մանուկյան կներեք էլի երբ այստեղ այս հենց բոցաշունչ ելույթ եք ունենում եւ ասում եք որ բանակի հետ կապված այս ավել շատ բան կարելի էր անել, այդ ինչ եք արել դուք ժամանակին, որ հիմա մենք դրել այդ ամեն ինչը քանդել ենք, ցեշը պտել եւ այլ եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչ եք ամեն անգամ արժե զրկում այն ամեն ինչի, ինչ որ արվում է։ Կամ որ ասում եք իշխանական քարոշչա մեքենան այնպես արեց, որ բոլորին թվաց, որ սա պարտադիր է։ Դա իշխանական քարոշչա մեքենան չի անում։ Ընդամենը լրատվական հոսքերը գնում են եւ հետո այլ քարոշչա մեքենա բռնում սարկում են այնց բան, որ մարդը չհասկանան այդ ինչա կա։ Ինչ ատեղի ունենում։ Հետեւաբար ես կարծում եմ, որ սա շատ կարեւոր է եւ պարոն Պապիկյան, եթե ես մասնակցում եի այն միջոցառմանը, որը պաշտպանության նախարարությունը կազմակերպել էր, կրակայինը, իրականում շատ կանայք կային, որոնք ասում էին, որ իրենք մեծ հաճույքով կգան, եթե պաշտպանության նախարարությունը կազմակերպի վարժական հավաքներ ու նույնիսկ մարդիկ ասում էին, կանայք ասում էին, որ նույնիսկ 25 օրը իրենք համարում են, որ դա կան ժամանակ է, որովհետև ընդհանրապես որևէ առնչություն չունեցած մարդկանց համար այդ ժամանակը կարճ է, զուտ ես որպես կարծիք եմ հնչեցնում, որոնք այդ օրերին հնչել են։ Շնորհակալություն ձեզ նաև այդ միջոցառման համար եւ եթե կարելի է եզապակիչ խոսքում անդրադառնաք, արդյոք այդ միջոցառումները վերսկսվելու են, որովհետև իմ կարծիքով բալկանին հաջողված է եւ նորություն չկա, բայց ցանկացողներ շատ կան եւ մանավանդ մարզերին։ Տիգինյանը ցստեղի ակբայան, որ ազգային ժողովի աշխատակազմը նախաձեռնել է կրակային պատրաստության գործընթաց եւ պաշտպանության նախարարությունը տվել է համաձայնություն աջակցելու դրան։ Կարող են բոլոր պատգամավորները, պատգամավորները նաեւ մարդիկ եւ քաղաքացին, կարող են մասնակցեն եւ իրենց ցանկությունները իրացնեն նաեւ մեր նոր պոլիգոնը ընդունենք անում։ Նաև շատ շահարկվեց, թե ինչու այսպեսի լավ պոլիգոնա միջազգային ստանդարտների պատրաստվում ու միջոցներով ոնց է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նաև կարողությունների ավելացումը, այնպես որ միջոցների եկեք չփնտրենք։ Ինչպես երեք փակ քննարկման ժամանակ ես նախարից խնդրեցի, որ Վազգեն Սարգսյան կրթամալիրը իր այնուամենայնիվ լողավազան ունենա, որը կառուցել էր Վազգեն Սարգսյանը, բետոնի մեջ լողացավ եւ հետո ամեն ինչ թալավեց նախկին տնօրենների աչքի տակ։ Ես հիմա ելույթից եմ ասում պարոն Մանուկյանին, ասեմ, որ որևէ զինվորականի, որևէ մեկ իրոնք շվարկաբեկի, զինվորականը ինքը պետք է այնպեսի կյանք ապրի, որպեսզի իրեն որևէ մեկը չկարողանա վարկաբեկի։ Մենք ունենք այդպեսի զինվորականներ, որոնք փառահեղ անցյալ ունեն, բայց նաև անկումներ են ունեցել, որը ողբերգական է թե իրենց համար, ընտանիքների, թե մեր պետության նաև կադրային կորուստի տեսանկյունից։ Բանկը չեն, արդեն երկու հոգի արձագանքներ, շատ կարճ ուղղակի։ Պարոն Մանուկյան, ես ձեզ ինչ տվեցի, խնդրում եմ մի խանգարեք։ Ձայն տալու արդյունք արձագանքելու, որովհետև ձեր ելույթը թողնվել է օրենքի նախագծի, ոչ թե դու ձեր ելույթ ենք անել վիրացել։ Ոչ թե իմ ասածների արձագանքել, պարոն Քոչարյան։ Պարոն Մանուկյան, սովորություն դարձրեք ընդհանրապես ելույթ։ Պարոն Քոչարյան, հիմա մի շարունակեք։ Չեք շարունակել։ Մի շարունակեք։ Որովհետև դուք հիմա խանգարում եք իմ ելույթին։ Չեմ խանգարում։ Ես ձեր ելույթին չեմ խանգարում։ Դուք գցեք նախագծի հետ կապած, ոչ թե արձագանքել։ Շատ լավ։ Պարոն Մանուկյան, հիմա ես խոսում եմ, դուք աշխատեք, լռեք եւ լսեք։ Ես լռել եւ լսել եմ ձեզ։ Կարգի չի խախտվել։ Կարգի խախտման մասին առանձին ձեզ հնարություն կտամ արտահայտվելու։ Ես ինչ բան եմ։ Շատ լավ, պարոն նախարար։ Այն ինչ որ վերաբերվում է բանակի ընթացքին եւ այն օրենքների փաթեթը, որ տևական ժամանակ հենց կառավարության ծրագրի շրջանակներում դառնում է իրականություն, նաեւ սա դրա շարունակություններից մեկն է։ Ուրիշ բան, որ նայեք մեր ընդդիմադիր ընկերներից միայն մեկն է մասնակցում։ Երեք մենք փակ քննարկում, ափսոս որ փակ էր։ Այդ փակ քննարկումը շատ լավ կլիներ, այդ նույն բովանդակությամբ հասանելի լիներ, որպեսզի փակ լիներ, նայեք այդ հիմնականում մեր ուժային կառույցները փակ տիրույթում են։ Այդ փակության մեջ ինչպիսի փակ աշխանքներ են կատարվում։ Կատարվում են, չէ՞։ Թե սպառազինության, թե ռազմական մեր գործընթացների, տեսանելի գործընթացի, անտեսանելի մասին, սա ասվել է եւ որևէ այդպիսի բան չտեղի չունեցել։ Հիմա կասկածի տակ դնել են բոլոր բարեփոխումները, որը որ նաև այս ծերեսորվա նախաձեռնությունը հենց այդ բարեփոխների քալերից մեկն է։
եւ այդ քայլերը շարունակական լինելու, անթատ ավելանալու է։ Գրավչությունն էլ կավելանա, եւ այսօրվա համազգեստն էլ փոխվի, մեջի մարդն էլ փոխվի։ Այս բոլոր ամեն ինչ այն ինչ որ արվում է վաղվա պրոֆեսիոնալ բանակի համար, դրանք ոչ միայն պետք է ողջունվեն, այլ նաեւ պետք է մասնակցությունը լինի անշեղորեն։ Ես կոչում եմ մեր գործընկերներին կողմ քերկել այս նախաձեռնությունը, որտեվ սա փոքր նախաձեռնություններից մեկն է։ Որտեվ շարունակության մեջ բոլորը, երբ որ տարեվերջին մենք իմիկը բերենք, կտեսնենք, որ որակական ինչ-որ ցուցանիշ են կարձանագրել։ Հիմա դա խազի ոնց որ հաղորդագրման մեջ, հաղորդումների մեջ, տեսանք, որ ինքնասպանությունների թվի պակաս բանակում, ինչ եղավ։ Ինչ որ բան փոխվեց, լուրջ վերլուսուն չկա, իսկ ուզեի, որպեսզի այդպիսի բաները նաև նայենք, ինչ որ բանը արվել, որը ինչ որ որակական ցուցանիշ է արձանագրել բոլոր մակարդակներին։ Այնպես որ այս նախաձեռնությունը գուցե փոքր է, բայց նա իր գավչան առումով, իր ապագա բանակի վրա ազդեցության առումով կարևոր քայլերից մեկն է, եւ ես ենթադրում եմ մեր հաջորդի օրենսդրական նախաձեռնությունները կավելացնեն բանակի կառույցների կարողությունները, սկսած որ այլ զորքերի տեսակների մասին խոսակցություն կգնա, այն զորքերի տեսակ, որը կկանխի բոլոր տեսակի սխալ ընկալումները բանակաշինության եւ զինվորականի էթիկայի նորմերի վերաբերել։ Ասեմ, որ պաշտպանության հանձնաժողովը, պարոն Գեղամանուկյան, ձեզ էլ ուղարկված աշխատման, բարեվարկության կանոնների վրա, եւ ձեզ էլ ենք ուղարկել մեր հանձնաժողովի բոլոր անդամներին, լայն քննարկման շրջանակ ենք վերցրել, եւ պաշտպանության նախարարության հետ մեկտեղ մենք դա հունիս ամսվա վերջին կհասցնենք ավարտին, որովհետեւ դա այն կարևոր փաստաթղթերից մեկը կհանդիսանա, որը կսկսի ձևավորել բարոյական այն նորմերը, առանց որոնց բանակում ըստ էության որևէ որակական ցուցանիշի հասնելը կլինի շատ բարդ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք պատրաստվում եք։ Ես շատ ուրախ կլինեմ, որպեսզի հարգարժան լիցենզիա բացակայության պարոն Աբրամյանը նույնպես մասնակցի, Տիկին Գրիգորյանը նույնպես, բոլորը մասնակցեն, որովհետև անվտանգության խնդիրները առնչվում են բոլորին։ Ես իմ ելույթը ավարտեցի։